Բարև ձեզ արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին ես զրուցում եմ Վահագն Վերմիշյանի փաստաբան Ալեքսանդր Կոշուբայևի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ վերաբերմամբ ընդունելու համար։ Ձեզ հրավիրելու առիթը հանդիսացավ այն, որ օրս մտերիմ մարդկանց հետ զրուցում ենք, ովքեր ծանոթ էին Վահագն Վերմիշյանի գործին, մի քանի հանգամանքներ ասացի, որոնք կոնկրետ ինձ մոտ լրիվ փոխեցին պատկերացում վերաբերմունք այդ գործի մասին։ Շատերը գիտեն, դե տարածված ԱԱԾ-ն էր, թե ինչ հաղորդագրություն տարածեց իրենց այդ բրազիլական սերիալի ոճով, որ Վահագն Վերմիշյանը որևէ մեկին մեդալ տալու համար կաշառք է վերցրել, ինչ իրականում պարզվում է այդպես չի։ Խնդրեմ, դուք ասեք, պատմությունը ինչպես է տեղի ունեցել, հետո կանցնենք այլ մանրամասների։ Տեսեք, Վահագն Վերմիշյանի հետապնդումը միանշանակ քաղաքական է, և Վահագն Վերմիշյանի կարգավիճակը շատ յուրահատուկ է։ Ընդունված չէ Վահագն Վերմիշյանի մասին խոսել ոչ ընդդիմադիր, ոչ իշխանական շրջանակների կողմից, որովհետև ձերբակալվել, կալանավորվել է, երբ որ մաս է կազմել գործող իշխանությանը։ Հիմա ինչ վերաբերում է բուն մեղադրանքին, այո, մեդալի պատմություն չէր, շինարարներից մեկին վաստակավոր շինարարի կոչում տալու համար իբր թե կաշառք է վերցրել, մինչդեռ այդ մեղադրանքը ծիծաղից բացի ոչինչ չի կարող առաջացնել, որովհետև տեսեք, ըստ անգամ հենց նույն քրեական գործի տվյալների, գումարը Վահագն Վերմիշյանին փոխանցվել է, երբ որ դրանից 3-4 ամիս առաջ արդեն իսկ այդ անձը ներկայացված է եղել վաստակավոր շինարարի կոչման։ Այսինքն, եթե մենք նայում ենք կաշառքի իմաստին, բովանդակությանը, պետք է գումար տալ մի բան անելու համար։ Եթե Վահագն Վերմիշյանը արդեն իսկ կառավարությանը ներկայացրել էր այդ անձին, որպեսզի շնորվեր վաստակավոր շինարարի կոչում, 4-5 ամիս հետո դրա համար գումարը ստանալ, այն էլ կաշառքի տեսքով, տրամաբանական չէ։ Իսկ իրականում ինչ է եղել։ Գումար միանշանակ է փոխանցվել Վահագն Վերմիշյանին, փոխանցվել է շինարարների միության անունից, դա արձանագրված է Վահագն Վերմիշյանի աշխատասենյակը նշանակվելու օրվանից։ Քրեական գործում երևում է իբր 2019 թվականի նոյեմբերից է, բայց մենք երբ որ այդ տեսանյութերը մայիսից կարծեմ, այո, հենց նշանակման օրվանից Վահագն Վերմիշյանը եղել է տեսադիտարկման տակ, քանի որ հյուրային չի եղել։ Վահագն Վերմիշյանը չի մասնակցել որևէ ձևով 2018 թվականի ապրիլ-մայիսի իրադարձություններին, որևէ ձևով այս իշխանություններին չի հարե, պաշտոնը ստանձնել է Նիկոլ Փաշինյանի ուղիղ հրավերով և առաջարկով, քանի որ բավականին հայտնի ճարտարապետ էր, ճարտարապետական բնագավառում բավականին մեծ բարձունքների էր հասել, Օրիոլի մարզի ՌԴ-ում գլխավոր ճարտարապետն էր, անգամ իր համբավը այնպիսի բարձր էր, ընդ որում կրկին մամուլում արձանագրված է, որ անգամ ՌԴ նախագահ Պուտինը, խոսելով ՌԴ-ում ճարտարապետական բնագավառից, որպես օրինակ վկայակոչում էր Վահագն Վերմիշյանի աշխատանքը, այսինքն սա հասկանալու համար, թե ինչպիսի մասշտաբի ճարտարապետի հետ մենք գործ ունենք, և բացառապես սեփական հայրենիքին ծառայելու համար, քանի որ ուներ շատ կենսունակ բիզնես, եկամուտ և այլն, և քաղաքաշինության կոմիտեի նախագահի պաշտոնը իր համար եղել է գրավիչ բացառապես երկրին ծառայելու տեսանկյունից, և սա ես ուզում եմ հստակ ֆիքսել, որ Վահագն Վերմիշյանը որևէ կապ այս իշխանությունների հետ չի ունեցել, մինչև իր նշանակումը։ Եվ չլինելով իշխանական թմի մաս, որոշակի անվստահություն բնականաբար եղել է, և հենց նշանակման օրվանից Վահագն Վերմիշյանը եղել է տեսադիտարկման տակ, և հենց այդ տեսանյութերում երևում է, որ շինարարների միությունից անձ է գալիս, գումար է փոխանցում, ասում է, որ դա միայն քո գործը չէր, ամեն մեկս մի բան կանենք, քարը քարին կդնենք, և այլ նմանաբնույթ խոսակցություն։ Իսկ ինչ է եղել այդ օրերին։ Անվանի ճարտարապետ Ջիմ Թորոսյանը
Հովհաննեսյանի պատվոգրերը, մեդալները վերնիսաժի շուկայում վաճառքի էին հանվել, և սա շինարարների, ճարտարապետների համար անձնական ինքնասիրության հեղինակության հարց էր։ Եվ Վահագն Վերմիշյանը առանց որևէ մեկի զգուշացնելու 8000 ԱՄՆ դոլար վճարել է, գնել է Ջիմ Թորոսյանի մեդալները և պատվոգրերը, նվիրել է թանգարանին, թանգարանը տեսանյութ է պատրաստել, շնորհակալություն է հայտնել Վահագն Վերմիշյանին, և այդ ամեն ինչի միանշանակ կա, անգամ քրեական գործում կա, անգամ Վահագն Վերմիշյանը խոսելուց ասում է, որ սա իմ և իմ ընկերների կողմից թանգարանին արված նվեր է, և այս ամեն ինչը արձանագրված է։ Իսկ թե ինչու սա որակվեց որպես կաշառք, արդեն մենք հետքերը հասկանալու համար, թե ինչու սա դարձավ այս փոքր իրադարձությունը որպես կաշառք, 3-4 տարբեր միջադեպերի արդյունքով սա դարձավ։ Մինչև այդ ես միջշտում, մարդը, որը գումար է փոխանցել Վահագն Վերմիշյան, ինքը դատարանում ինչ սուցմունք է տվել։ Դատարանում տվել է սուցմունքը, այո, միանշանակ հայտնել է, որ մենք նեղացել ենք, որ Վահագն Վերմիշյանը առանց մեզ զգուշացնելու այդ ծախսն արել է, անգամ իրենք չգիտեին, որ 8000 դոլար է ծախսվել, մտածել էին 5000-ի կարգի կլինի, և վերել այդ գումարը տվել են, և հենց տեսանյութի մեջ խոսակցությունը դրան է վերաբերվում, որ սա միայն քո գործը չէր, քարը քարին կդնենք, մի բան կլինի։ Եվ ընդհանրապես սա իրադարձություն, այսինքն այն անձով գումարը տվել է, այն անձով գումարը ընդունել է, տալիս են նույնաբով անդակցուցմունք, առկա են տեսանյութեր, որ այդ դրվագում իրականում որևէ ձևով կաշառք չի եղել և չի կարող լինել։ Եվ ամենակարևորը, եթե Վահագն Վերմիշյանը պետք է կաշառք ստանար ինչ-որ մեկին վաստակավոր շինարար տար, և սա էլ քրեական հետապնդման մարմինների մոլորությունն էր, Վահագն Վերմիշյանը չի ունեցել իրավասություն որևէ մեկի վաստակավոր կոչում շնորհել։ Կարողեմյան առաջարկ է։ Այո, նա ընդամենը որպես գերատեսչության պատասխանատու կարող էր որևէ անձի թեկնածությունը ներկայացներ վարչապետին, ինչը և արվել է։ Այսինքն հասկանալի է, չէ, այն անձով գումար է տալիս Վահագն Վերմիշյանին, ինքը գիտի, որ դա Վահագն Վերմիշյանի լիազորություններից դուրս գործառույթ է, հետևաբար վճարել միայն միջնորդությունը ուղարկելու համար կարծում եմ իրատեսական չէ։ Մի ինֆորմացիա հրապարակեմ, դուք հաստատեք կամ հերքեք, եթե այդպես է, լսել եմ տեղեկատվություն, որ Պարոն Վերմիշյանի որպես շինարար զարմացրել է այն հանգամանքը, որ դրսից բերվող օրինակ ցեմենտը, հա, ավելի էժան է վաճառում, քան ներգրման գինն է, և իր ուսումնասիրություններով կասկած է ունեցել, որ թմրամիջոցներ են բերում, և ցեմենտը դա ուղղակի ծխած ածխույթ է այսպես, և դա զեկուցվել է Նիկոլ Փաշինյանին, և այսպիսի մի քանի միջադեպեր, որոնք իշխանությունների գուցե վարչապետին կամ իշխանության այլ թևերի դուր չեկել, և որից հետո սկսել է այս քրեական հետապնդումը։ Տեսեք, երբ որ ես ասում եմ առաջին իսկ օրվանից է եղել տեսադիտարկման տակ, դա պատահական չենք ասում, այսինքն այն ամբողջ գործունեությունը, որը վարել է Վահագն Վերմիշյանը իր աշխատասենյակում, եղել է տեսադիտարկման տակ, և այդ պատմությունը բազմաթիվ այլ պատմություններ եղել են, և ԱԱՑ-ն պարբերաբար զեկուցել է վարչապետին։ Բայց այս որ իրադարձությունները կոնկրետ, մի շատ ակաս պատմություն եղել է, թե այդպիսի պատմություն ևս եղել է, բայց քանի որ Վահագն Վերմիշյանը հենց այն օրը, որը պետք է Տիգրան Խաչատրյանի հետ այն ժամանակ էկոնոմիկայի նախարարներ կարծեմ, պետք է գնային Հրազդան ցեմենտում չնախատեսված ստուգում անցկացնեին, հենց այդ օրը առավոտյան ձերբակալվել է Վահագն Վերմիշյան։ Բայց սա պատմություններից մեկն է։ Եթե մենք ընդ որում այն ինչ որ ես խոսում եմ մերկապարանոց չլինելու համար, մենք կարող ենք պարս YouTube-յան որոնումներով տեսնել, Վահագն Վերմիշյանը միակ պաշտոնատար անձն է եղել, ով վարչապետի հետ բանավեճ է վարել հենց կառավարության նիստի ընթացքում։ Երբ որ կառավարությունը քննարկում էր սև մետաղի արտահանումը մաքսազերծումից ազատելու հարցը, միակ պաշտոնյան, բոլորը միաբերան ընդունեցին, որ վարչապետը ճիշտ է, պետք է ազատել եւ այլն, միակ պաշտոնյան, որ համարձակվեց հակադարձել եւ շատ լավ օրինակ բերեց, որ 90-ականներին պատերազմի փուլում
Մենք եկեղեցիների զանգերն էինք ձուլում, որպեսի փամփուշտ պատրաստենք եւ հստակ կառավարության նիստում հայտնեց, որ մենք ոչ թե երկաթ արտահանող պետություն պետք է լինենք, այլ երկաթ ներկրող պետություն, որովհետեւ դա պատերազմող պետության համար ունի կենսական նշանակություն եւ սա շատ այսպես ռադիկալ ընդունվեց Փաշինյանի կողմից եւ նաեւ հետագայում մեր մասնավոր ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ շորջ 50,000 տոննա երկաթը դուրս բերվել։ Խոսքը իշխանություններից, իշխանության ներկայացուցիչներից մեկի բիզնեսի մասին։ Այո, այո, միանշանակ համեմատության համար մենք փորձեցինք զուգահեռներ տանել 2000 օրինակ 16, 17, 18 թվականների հանրագումարով երկրից դուրս էր բերվել 2000 տոննա երկաթ, իսկ միայն 18-19 թվականների ընթացքում 50,000 տոննա երկաթ։ Եվ սա հիշում ենք այն ծաղրածույի պահվածքի նմանվող մետաղի մեքենաների ջարդոնների հետ նկարը, իբր մենք հանրապետությունը մաքրում ենք մեքենայի աղբից, բայց այդ մեքենայի աղբերը մնացին, իսկ 50,000 տոննա երկաթ, մաքուր երկաթ դուրս եկավ պետությունից։ Եվ սա չէր կարող, լինելով իշխանական բիզնես, չմտահոգեր իշխանության ներկայացուցիչներին։ Բացի սա, Վագն Վերմիշյանը հրապարակային երևի թե միամտություն է արել, բայց դա իր ուղղամտության հետևանքն է, համարձակվել էր հայկական ժամանակին հարցազրույց տալով քննադատել կառավարության գործունեությունը, որը հետագան պարզվեց իշխանական մեկ այլ ներկայացուցչի բիզնես շահերի հետ է հատվել։ Խոսքը վերաբերում է մեր նախարարությունների գերատեսչությունների ներսում գործող ճարտարապետական բաժիններին, վարչություններին։ Օրինակ, առողջապահության նախարարությունում կա ճարտարապետական բաժին, որը զբաղվում է պետական նշանակության հիվանդանոցների կառուցմամբ, վերանորոգմամբ եւ այլն։ Վագն Վերմիշյան այս ամեն ինչ քննադատել էր հայկական ժամանակին տված հարցազրույցով, պնդելով, որ եթե պետությունը ունի քաղաքաշինության բնագավառում գերատեսչություն, այդ գործառույթը պետք է իրականացվի այդ գերատեսչության կողմից, որովհետև ունենք վիճակ, որը այսօր շարունակվում է, որ կա այդ որ պետական շինարարության համար պատասխանատու քաղաքաշինության կոմիտե եւ օրինակ առողջապահության նախարարությունում ճարտարապետական բաժին, եւ քանի որ սա հսկայական ֆինանսական հոսքեր էր ապահովում, բնականաբար տենդերներ, տարատեսակ պետական շինարարություններ, սա եւս հատվեց իշխանությունների բիզնես շահերին, որը չէր կարող բնականաբար չմտահոգել։ Եվ պատկերացնում եք, ամեն անգամ մի շատ մերձավոր պաշտոնյա մտնում զեկուցում է, որ Վերմիշյանը ինչ է անում։ Եվ ըստ էության վերջին ազդակը, որը այդ իրադարձությունը վերածեց կաշառքի, Գյումրիում Մաքսատուն եւ Ազատ տնտեսական գոտի կառուցելն էր, որը փաստորեն Վահագն Վերմիշյանը շատ ռադիկալ էր ընդունել, անգամ վարչապետի հետ խոսակցության ընթացքում ասել էր, որ Թուրքիայի սահմանին ազատ տնտեսական գոտի հիմնելը անտրամաբանական է, վարչապետին բացատրել էր, որ եթե մենք կառուցում ենք այդտեղ, նշանակում է պետք է Թուրքիայի հետ բաց սահման եւ ազատ առևտուր ունենանք, հարց էր տվել մեր կառավարության օրակարգում, կա այդպիսի քայլ, նման հեռանկար մեր կառավարությունը ունի, որ Թուրքիայի հետ պետք է ազատ տնտեսական հարաբերություններ լինեն, որպեսի մենք գնանք, օրինակ, Թուրքիայի բնակչության համար ավելի կոմֆորտ պայմաններ ստեղծենք, սահմանի բերան Մաքսատուն լինի եւ ազատ տնտեսական գոտի լինի։ Եվ ըստ էության սա երևի թե վերջին ազդակն էր, որը հանգեցրեց նրան, որ Փաշինյանը որոշեց ազատվել Վահագն Վերմիշյանից։ Տեսեք, այսինքն Վահագն Վերմիշյանը խոչընդոտում էր տարբեր իշխանական բիզնես պրոյեկտների իրականացմանը եւ նաեւ հրապարակային քննադատում էր, խոսում էր կառավարության նիստերին, մեկ այլ նիստի ընթացքում օրինակ դեմոգրաֆիական պատկերի փոփոխման մասին, առաջինն էր, ով կառավարության ներսում, եւ մենք այսօր այդ
demografic lav aved dnenk anune kam khntir dnenk anune tesnumenk vor Hayastanum inchor demografic tegasharjer end vorum hskayakan unen ev Vagn Vermishyan-a arachinner hents karavarutyan nistum hraparakayin khnnadatets da vor meng petke unenank voch te yes hndik zhogorti dem vochinch chunem bats yete meng nayink mer azgayin shahe Vermishyan-a chisht e petke meng intellektualner hoska pavenk voch te orinak avtotex spasarkman ketum lvatsman keterum ashghatogh Hândic jocurt. Vie fost sera masine și când a dat uțion să nu ce vrei. Vor ca el vor talber pat pățiuneri al că duc bereți, vor în când ai spus te să nu tai în pas pasterite scovcan. Băți în zamen așa ta anagăstați lumea, hența tămra de veri, het ca pas pat pățiuneri, inciu vor, te vier cu azar ta snutițe, tu hai asta num gone govazdite scov, tămra de veri și orgeana ruțiune, e a can acele, e vorbe concret, meț ușer, verați că cuțin și că duc chite cu Telegram, iar alea te rog, chitem WhatsApp, Viber, Havel, Vatsnero, Vatsume, Hamberiev, Anhapan, Taratsume, menghite că nu ai Irani Samanic, Nahorti, Hanuțiunii, Rijamuna, că este antat per nume intemra de gări, anscațman porța în ogneri, mecan cam grete mectonna, temra de Bărnumeți vor grete 300 de milioane de dolari masine erhosc. Așa că, e nevoie să cementi patnuțul orne, hensi, că ce zăr pa calul, e vorba de genar stugumneri. Men ca un aveli șat hakvat linel, vor hensi vagă în vermișani gorțune, iuțune, cam mir heta canuțune, e spes masta vor ha, vor pe speta cam paștonia. Pereliu Ernera vor martic, ofcher vor cangnațe în ara vor e business-i călhin, micane ha 1 milion de dolari masine erhosc. Hence, ideea că au reușit să agere vasile la smartphone, pachel ce agere este bun. Deci, dășvare, șat, ui, vasel, aio. Vor ofete ce ascereți. Păi, zete, meng di tarking inciu ce ascereți, vor ofete ki cascați nere ca o în linel vor ceamit. Vor ofete hamematuțan hamar, orinac iranun zerg bervați. 1 kilogram paimanakan tvera 100 dramov gnvum e Iranum, bats 80 dramov vachavum. Ayo, bats dran yete meng gumarenk maksazertsuma, tsanapara transportayin tsaksere, bnakanabar et tivi petk e acher. Voch te ichner. Yev chashvats yegamut e marjan. Yev tesek, yete Vagn Vermishyan-a kasharker vertsrel. Kasharker vertsrel er noyember amsin. Ինչներ պատճառը, որ օրինակ փետրվարի 5-ին, այսինքն կաշարք, եթե անձը կաշարք է վերցրել, ինչին ենք սպասում, մի քանի ամիս։ Ձերբակալվել է դեկտեմբերի 5-ին, փետրվարի 5-ին, մի 4-5 ամիս հետո, երբ կաշարք է վերցրել, եթե ինձ նման դեպք հայտնի չէ, եթե պաշտոնյան կաշարք է վերցնում, շատ արագ, շատ տաք հետքերով ձերբակալում է տեղի ունենում, որովհետև կաշարքը տեղից էլ շատ լատենտայնություն ունի, շատ բարդ բացահայտվող է եւ կաշարք բացահայտելուն 4-5 ամիս չեն սպասում։ Եվ եթե գումարենք դրան այն հանգամանքը, ընդ որում նաեւ պարոն Վերմիշյանը մեկ դրվագ է իր մեջ մտապահ է, այդ իր կատարած հաշվարկները կարմիր թղթապանակով եղել են իր սեղանի վրա։ Ցեմենտի հետ կապված։ Այո, ցեմենտի հետ կապված։ Երբ որ ԱԱԾ-ն ներխուժել է իր աշխատասենյակ, առաջինը սկսել են փնտրել հենց այդ թղթապանակը եւ թղթապանակը վերցնելով ԱԱԾ աշխատակիցը զեկուցել է, որ մեզ մոտ է եւ դուրս են եկել։ Այսինքն խնդիր էր դրված հենց այդ հաշվարկն էլ։ Հիմա մի փոքր չթուլացնելու համար մեր պաշտպանական աշխատանքը, մեր դիրքը կամ առհասարակ չուզենալով մեր կապարանոց հայտարարություններ կատարել, մենք զերծ ենք մնում գնահատական տալ, որ այդ ցեմենտի անվան տակ ներգրվել է թմրանյութ, բայց մենք չենք կարող դա բացառել, որովհետև տեսեք ինչ եւ կասկածը եղել է շատ բարձր։ Եվ տեսեք ինչու, երբ որ ժամը 4-ին պետք է մտներ հրազդան ցեմենտ Վագն Վերմիշյանը, օրինակ ժամը 2-ին ձերբակալվեց։ Մի մեղադրանքով, որ նա ձերբակալումից 5-6 ամիս առաջ կաշարքեր վերցրել։ Եվ սա այս կասկածները դարձնում են ողջամիտ, եթե իմ կարծիքը կուզեք, ես վստահ եմ դա այդպես է։ Բայց եթե մենք բոլոր դեպքերում
փաստաբան եմ, եթե ինձ ինչ որ մեկը ասի փաստերով հիմնավորել, դա բարդ կլինի։ Բայց տեսեք, այսքան հանգամանքներ նշեցինք, որոնք մեր կասկածը առավել քան ողջամիտ են համարում։ Որոնք երբ հաշվի առնենք այն, որ մարդը ունեցել է կասկած, ուսումնասիրություն, եթե անգամ իրեն կաշառքի վրա բռնել են, ահա ինձ ինչու չի ուսումնասիրել այդ գործը։ Անկախ դրանից միանշանակ եւ ես ձեզ ասացի, որ ԱԱՑ աշխատակիցների գլխավոր խնդիրը հենց հաշվարկների թղթաբանակ առնելն է։ Որը մետաքիրը սա էլ արձանագրն է, որ պարոն Վերմիշյանը բավական այսպես կայուն ֆինանսական միջոցներ ունի, այսինքն $5,000 առնվազն իր տեսեք վարկավիճակի մակարդակից աղել։ Վերմիշյանը, եթե դա ենք ուզում քննարկման առարկա դարձնել, միայն Մոսկվայում իր ենթակայության տակ գործել են 600 ճարտարապետ, միայն Մոսկվայի իր ընկերությունում, իսկ Վահագն Վերմիշյանը ունեցել է ընկերություններ Սուդանում, Մոսկվայում, Շանհայում, Եվրոպայում, եւ հասկանում եք $5,000 Վահագն Վերմիշյանի մատիտով երևի թե 3-4 րոպե կատարվող աշխատանքն է։ Շատ լավ, սա էլ պարզաբանեցինք, շնորհակալ եմ։ Բանվաճուբայ, մենք մեզ համար անակնկալ էր, ինձ համար գոնե պատմության այս տեսանկյունը, ես կարաչարգեմ հանրության ուշադիր լինել պան Վերմիշյանի գործին եւ նաեւ հետաքրիր կլինի լսել ընդդիմադիր պատգամավորներին, ինչու իրենք չեն միջնորդում, չեն աջակցում, որպեսզի այս մարդը հայտնվի ազատության մեջ, վստահաբար ազատության մեջ պան Վերմիշյան ավելի շատ բան կունենա ասելու։ Տեսնենք, հուսանք։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի Վահագն Վերմիշյանի գործով փաստաբան Ալեքսանդր Կոչուբայևից։ Տեսություն կհանդիպենք։